Բարձրացած ժամը 18-ն է, դուք դիտում եք Մամբան հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ 18 զոհ և 29 վիրավոր այս տվյալներն արտացոլում են Կիևի մարզի Բրովարի քաղաքում մանկապարտեզի և բնակելի շենքի մոտ կործանված ուղղաթիռի արդյունքները։ Պատահարի զոհ են դարձել Ուկրաինայի ներքին գործերի նախարար Դենիս Մոնաստիրսկին ու նրա առաջին տեղակալը։ Զոհվել է նաև 3 անչափահաս։ Առայժմ պարզ չէ ավիավթարի պատճառը, շրջանառվում են տարբեր վարկածներ, տարածքում ընթանում են քնչական գործողություններ։ Վրաստանի նախագահն իր ցավակցությունն է հայտնել Բրովարիում տեղի ունեցած ավիավթարի կապակցությամբ։ Խորապես վշտացած են Բրովարիում տեղի ունեցած ողբերգական դեպքի կապակցությամբ։ Վրաստանը սկսում է ձեզ հետ, գրել է Զուրաբիշուին իր Twitter-յան էջում։ Խորհրդարանի նախագահը նույնպես ցավակցական հրագիր է հղել։ Իմ խորին ցավակցությունն եմ հայտնում Բրովարիի մանկապարտեզի մոտ ուղղաթիռի վթարի հետևանքով զոհվածների ընտանիքներին և ընկերներին։ Աղոթում եմ հատկապես երեխաների և բոլոր վիրավորների համար։ Մաղթում եմ նրանց շուտապույտ ապաքինում, գրել է Շալվա Պապուաշուին իր Twitter-յան էջում։ Նիդերլանդներն Ուկրաինային կհանձնեն Պատրիոտ զենիթահարթիրային համալիր։ Այս մասին հայտարարել է Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեն Սպիտակ տանը Ջո Բայդենի հետ հանդիպման ժամանակ։ Ամերիկան և Գերմանիան խոստացել են Ուկրաինային փոխանցել Պատրիոտ զենիթահարթիրային համալիրի 1 մարտ կոչ։ Ջո Բայդենն իր հերթին ընդգծել է Ուկրաինային զենք մատակարարելու անհրաժեշտությունը։ ԱՄՆ-ն իր հերթին Ուկրաինային կտրամադրի ռազմական աջակցության նոր փաթեթ, ծավալի մանրամասները հայտնի կդառնա հունվարի 20-ին։ Տեղեկությունը տարածում է Սպիտակ տունը, սակայն Վաշինգտոնը փաթեթում տանկերի առկայության մասին ոչինչ չի ասում։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինկենն իր բրիտանացի գործընկերոջ հետ հանդիպան ժամանակ ասել է, որ Ամերիկան պատրաստ է Ուկրաինային տալ այն ամենը, ինչ անհրաժեշտ է Կիևին մարտի դաշտում հաջողության հասնելու համար։ Նրա խոսքով, եթե Պուտինը կարծում է, որ աշխարհը հոգնել է Ուկրաինայից և այլևս կամք չի ունենա դիմակայելու Ռուսաստանի ագրեսիային, ապա նա խիստ սխալվում է։ Եթե Ուկրաինան լիներ ՆԱՏՕ-ի անդամ, Ռուսաստանը պատերազմ չէր սկսի նրա դեմ։ Այս մասին Դավոսում հայտարարել է Ֆինլանդիայի վարչապետը։ Նրա խոսքով 2014 թվականին, երբ Ռուսաստանը հարձակվեց Ղրիմի վրա, Եվրոպան ու նրա դաշնակիցները պետք է ավելի ուժեղ գործեին։ Ֆինլանդիայի վարչապետի կարծիքով այժմ միակ ուղերձը պետք է լինի այն, որ Եվրոպան օգնի Ուկրաինային այնքան ժամանակ, որքան դրա կարիք լինի նույնիսկ 15 տարի։ Հիշեցնենք, որ ՆԱՏՕ-ին Ֆինլանդիայի և Շվեդիայի միանալու մասին արձանագրությունը հավանության է արժանացել Դաշինքի բոլոր անդամների կողմից, բացառապես Թուրքիայի և Հունգարիայի։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ռուսական բանակում ծառայող զինվորների թիվը կհասնի 1.5 միլիոնի։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, խոսելով այն փոփոխությունների մասին, որոնք պետք է իրականացվեն ռուսական բանակում 3 տարվա ընթացքում։ Շոյգուի հայտարարած բարեփոխման շրջանակներում Ռուսաստանը նախատեսում է փոխել ռազմական շրջանների սահմանները։ Սրա հետ մեկտեղ ՌԴ դումայի նախագահը հայտնել է, որ կառավարությունը չի նախատեսում ընդլայնել այն պատճառների ցանկը, որոնք ռուս ժամկետային զինծառայողներին իրավունք տալիս հրաժարվել բանակում ծառայությունից։ Մինչ այդ ուկրաինական հետախուզությունը մի քանի անգամ հայտնել է, որ Ռուսաստանը պատրաստում է մոբիլիզացիային նոր ալիք սկսել, որի ընթացքում բանակը զորակոչվի 500 000 քաղաքացի։ Ղազախստանն այլևս թույլ չի տա Ռուսաստանի քաղաքացիներին անժամկետ մնալ իր երկրում, այս մասին հայտնում է Reuters-ը։ Ղազախստանի կառավարությունը կդադարեցնի այն պրակտիկան, որը դեֆակտո թույլ էր տալիս Ռուսաստանի և Եվրասիական տնտեսական միության անդամ մյուս երկրների քաղաքացիներին ցման մնալ իրենց երկրում։ Փոփոխության համաձայն Ղազախստանում 3 ամիս մնալուց հետո նրանք պետք է լքեն երկրի տարածքը, ապա նորից 90 օր երկրում մնալու իրավունք ստանալ։ Ղազախստանի ներքին գործերի նախարարության տվյալներով բարեփոխման համաձայն իշխանություններն ավելի խստորեն կվերահսկեն միգրացիոն հոսքերը։ Շարունակվում է Դավոսի համաշխարհային տնտեսական 52-րդ համաժողովը, որին մասնակցում են Վրաստանի պատվիրակությունը, վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլու գլխավորությամբ։ Հանդիպումներ են տեղի ունեցել խոշոր ֆինանսական կազմակերպությունների և ինստիտուտների հետ։ Վրացական պատվիրակությունը մատանշում է նոր բիզնես առաջարկներն ու նախագծերը։ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Շվեյցարիայի համադաշնության նախագահի հետ, վաղը նախատեսում է պանել քննարկում, որի նկատմամբ կա հատուկ սպասում։ Քննարկման ձևաչափով Վրաստանի կառավարության ղեկավարը Ադրբեջանի նախագահի հետ կխոսի հարավային միջազգ նախագծի ներուժի և կառավարության մասին։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի կողմից Ուկրաինայում շարունակվող պատերազմի ֆոնին համաժողովի առանցքային թեմաներն են Ուկրաինայում պատերազմի և համավարակի հետևանքով առաջացած պանային և էներգետիկ ճգնաժամը, զբաղվածության խնդիրները և կլիմայական փոփոխությունները։
Majid Al Futtaim, ընկերության գործադիր տնօրենը Թվիտերյանի երեջում անդրադարձել է Վրաստանի վարչապետի հետ հանդիպմանը։ Ըստ հանիվայիսի, մինչև 2025 թվականը ընկերությունը մտադիր է կրկնապատկել իր կապիտալ ներդրումները Վրաստանում։ Միացյալ ազգային շարժման նախագահն անդրադարձել է Վանո Մերաբիշվիլու հետ վեճին։ Նիկա Մելյան TV-Պիրվելի եթերում հայտարարել է, որ տարաձայնությունները սկսվել են 2020 թվականի ընտրությունների ժամանակ, երբ առաջադրվել է Գդանիում որպես ընդդիմության միասնական թեկնածու։ Ազգային շարժման նախագահի խոսքով ինքը երբեք չի լինի այնտեղ, որտեղ Վանո Մերաբիշվիլին է։ Մելյան խոսել է նաև ներկուսակցական ընտրությունների մասին, նշելով, որ պարտության դեպքում չի պատրաստվում լքել կուսակցությունը։ Միացյալ ազգային շարժման նախագահական ընտրությունների մոտալուտ դնելուն զուգահեռ թեժանում է ներկուսակցական լարվածությունը։ Փոխադարձ մեղադրանքներ են հնչում թե թեկնածուների հասցեին, թե կրկին նախընտրական քարոզի զարշավի ժամանակ ակտիվացած Վանո Մերաբիշվիլու հասցեին։ Նրան հիշատակում են որպես Լևան Խաբեիշվիլու աջակից։ Նիկա Մելյայի համախոհ Գյորգի Ռուանը գրել է Մերաբիշվիլու և ռուսական հատուկ ծառայությունների հնարավոր համագործակցության մասին։ Հիշեցնենք, որ ազգային շարժումը հունվարի 28-ին և 29-ին կընտրեն նոր նախագահի։ Հաշվի առնելով ընդդիմադիր կուսակցություններում ընթացող գործընթացները, իշխող թիմը կարծում է, որ ազգային շարժումը քայքայման եզրին է։ Ըստ վրացական երազանքի, այժմ ընդդիմադիր կուսակցությունում կլանային հակամարտություն է։ Միխայել Սաակաշվիլու փաստաբանները մտադիր են դիմել Ստրասբուրգի դատարան։ Իրավապաշտպաններն ու Գյուլի Ալասանյանն այսօր կրկին այցելել են Վիվալդի կլինիկա և կրկին անգամ տեսակցել նախկին նախագահին։ Ըստ նրանց, Սաակաշվիլու վիճակն օրեցօր վատթարանում է։ Թբիլիսիում վերելակների անվտանգությունն այն գլխավոր հարցերից մեկն էր, որի շուրջ կառավարության նիստին խոսել է Թբիլիսիի քաղաքապետը։ Ըստ Կախակալաձեի, անվտանգության մոնիթորինգը բնակարանատերերի միավորումների իրավասությունն է, իսկ քաղաքապետարանի ներգրավումն այս գործում միայն ֆինանսական օգնություն է։ Կախակալաձեի խոսքով քաղաքապետարանը բնակարանների սեփականատերերի համաֆինանսավորման ծրագրի վրա տարեկան ծախսում է 40 միլիոն լարի։ Վակայի այգում տեղ ունեցած ողբերգական դեպքի գործով կայացել է հերթական դատավարությունը։ Բոլոր 9 մեղադրյալների պատճառչափը երկարացվել է։ Դատավորը նրանց թողել է կալանքի ներքո։ Այսօր քննարկվել է կանխարգելի միջոցառումների վերանայման հարցը։ Հիշեցնենք, որ 2022 թվականի հոկտեմբերի 13-ին Վակայի այգու ցայտ աղբյուրում 3 անչափահաս հոսանք զարգվել էր։ Դերահասներից մեկը 13-ամյա Մարիտա Մեփարիշվին մահացել է կլինիկայում։ Հետաքննության արդյունքում ձերբակալվել է 9-անց, որոնք մեղադրվում են պաշտոնյական անտարբերության, կես փաստաթղթեր պատրաստելու և շինարարական կանոնները խախտելու մեջ։ Եվ այս թարգման վերջում ընթացիկ տարվա հունիսի 1-ից այսպես կոչված HASP ստանդարտի պաշտոնականացումը պարտադիր է դառնում նաև հաց արտադրողների համար։ Ցորենի և Ալյուր արտադրողների ասոցիացիայի գործադիր տնօրեն Լևան Սիլագավայի խոսքով Ցորենի և Ալյուր արտադրողների ասոցիացիայի գործարանները բարձր տեխնոլոգիական են, պարզապես չունեն պաշտոնական վկայագիր։ Բացի այդ, ինչպես պարզաբանում է հացի արդյունաբերության միության նախագահ Մալխաս Դոլիձեն, նաև կներդրվեն սանիտարահիգիենիկ տեխնոլոգիական պարամետրերի կանոններ, որոնք պետք է հարգվեն ամենուր։ Այժմ եմ նախատեսել ենք այսքանը, եթերում կլինենք ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։